Ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզանից բոլորից հետ, որ համակ ուշադրությամբ եք հետևում այս պրոցեսներին և այս ողջ պրոցեսի հանրային, այսպես ասեմ, վերահսկողություն ինձ համար շատ կարևոր է։ Ուզում եմ երկու բանի անդրադառնալ շատ կարճ, որ 2-3 անգամ ես հրավիրվել եմ հարցաքննության և այսօր տաններ ինչ-որ քնչական գործողություններ կատարել։ Իմ խնդրանքը միջնորդությունը հորդորը եղել է մեկը, որ այդ ամբողջը տեսաձայնագրվի, որտև ես ձեզ ուղղակի վստահեցնում եմ, որ այն ինչ այսօր կատարվում է, այսօրով չի ավարտվելու, ցավոք սրտի դրանք իրոք ցավ եմ ապրում դրա համար, դրանք նոր քրեական գործերի հիմք են դառնալու և այդ ժամանակ այդ ապացուցողական բազան, թե ով ինչ ասեց, ինչու ասեց, ոնց վարվեց և այլ չի լինելու։ Եվ իմ միջնորդությունը ես միշտ կրկնելու եմ, որ այդ ամբողջ հարցաքնությունը տեսաձայնագրվի և բոլոր գործողությունները տեսաձայնագրվեն։ Իմ համար անհասկանալի է քնչական մարմնի ինքն ձեռնպահ մնալը և մերժելը մեր միջնորդությունները, թե քնչական, թե այսպես ասացա հարցաքնությունը, թե այսօր տան խուզարկությունը, որպեսզի չձայնագրվի, որպեսզի հետո տարընթերցումներ չլինեն, տարբեր մեկնաբանություններ չլինեն։ Սա առաջին է։ Երկրորդը, ես իրավական կողմին չեմ անդրադառնա, իմ փաստաբանական խումբը, իմ պաշտպանական խումբը դրանց կանդրադառնա, բայց ցավոք սրտի այն ինչ տեղի է ունենում այս օրերին Հայաստանում, իմ շուրջ, սահմանադրական դատարանի շուրջ, գալիս է հիմնավորելու, որ խնդիրները իրոք խորքային են, և եթե և օրվա իշխանությունը ունի խնդիր արագ ձերբազատվելու ինձանից, որպես համանդրական դատարանի նախագահ, եւ այդ ամբողջը արվում է շատ կոպիտ, այդ ամբողջը արվում է արդեն ակնհայտ, եւ դրա մասին այլևս իմ ասելով չի, որ ոչ միայն մեր հանրությունը, այլ ողջ հանրությունը, նաեւ միջազգային հանրությունը այդ ամբողջին տեղյակ է։ Ես սրա համար միայն ցավ եմ ապրում, որտեւ իմ համար Հրայր Թովմասյանի խնդիրը այս պարագայում երկրորդական, երրորդական է։ Շատ ավելի կարևոր է ինձ համար երկրի հեղինակությունը, երկրի վաղվա օրը։ Չի կարելի տարիներով հավաքած հեղինակությունը այդքան արագ, թույլ տվեք այդ բառը օգտագործեմ, մսխել։ Հա, սա է, ինչ որ ես ձեզ ցանկանում եի ասել։ Մեզ արգելվեց։ Այո, ասեցին, որ քնչական գործողությունն է, ձեզ արգելվում է, բայց փաստաբանները, եթե չեմ սխալվում, մի մասը, որը եկավ հերքելու իրենց արածը, կարծեք թե արել է։ Ես չեմ ուզում, գիտեք, այսինքն քնչական գործողություններին միջամտել, ասել, անել, ես այդ պրոցեսներից չեմ խոսում, որտեղ ավելի եկան եւ ինչ կերպ էր նրանց վարվելակերպը, գործողությունները, ինչ քալեր արվեցին։ Գիտեք, եկեք դրանց չանդրադառնանք, դրանք այս ամբողջի մեջ, հասկանում եք, ոնց ասեմ ձեզ, եկեք նախորոք չէին որ տարբերակով, չէ, չեն կարա, այդպեսի բան չունենք, որ նախորոք ձեզ ասենք, որ գալու ենք ձեր տունը խուզարկելու, այդպեսի բան չկա։ Ես չեմ ուզում այդ ամբողջին անդրադառնալ եւ ցավով էլի պետք է նշեմ, որ դուք տեսնում եք այս պրոցեսների ընդամենը 10%-ը։ Նախկին ԱԱՑ տնօրենը դրա վերաբերյալ ակնարկ արեց։ Ես հուսով եմ, ես վստահ եմ, որ իր սպայի պատիվը թույլ չի տա, որպեսզի մենք այդ ամբողջի մասին լռենք։